Պարոն Պետրոսյան, ընդհանուր առմամբ վերջին օրերին ինչ է կատարվում Հայաստանում, Երևանում, տեսնում ենք, որ ինչ-որ իմաստով Երևանը դարձել է աշխարհի ուշադրության կենտրոնում, միջազգային լրատվականների կենտրոնում։ Կուզենամ այսօրվա պանելային նաև պանելի մասնակից եք եւ ձեր գնահատականը նաև այդ իմաստով ելույթներին անդրադառնաք։ Վարչապետը հետաքրքիր հայտարարություններ արեց, որ Հայաստանի աշխարհագրական դիրքը կարծես թե փոխվում է, ինչպես հասկանալ այս բոլոր հայտարարությունները եւ հետո խոսենք նաև շահարկումներից, որոնք քիչ չեն, որ այս հարթակը հակառուսական տրամադրություններ ստեղծելու, գեներացնելու նպատակ ունի։ Շնորհակալ եմ, ինչպես տեսնում ենք, ականատես ենք վերջին օրերին իրոք Հայաստանը դարձել է գլոբալ քաղաքականության կենտրոններից մեկը։ Երևի թե Հայաստանում էլ եղել են նման մասշտաբային միջոցառումներ, բայց այս մեկը անշուշտ տարբերվում է, որովհետև միաժամանակ մի քանի միջոցառում տեղի ունեցավ Եվրոպական քաղաքական համայնքի, ուրեմն հերթական գագաթնաժողովը, Հայաստան-Եվրամիություն առաջին գագաթնաժողովը եւ այստեղ էլ ավանդական արդեն Երևանյան երկխոսության ականատեսն ենք եւ այն առումով է նաեւ հետաքրքիր այս բան Երևանում տեղի ունեցող միջոցառումները, որովհետև հաստատի այստեղից գեներացում են նոր նարատիվներ, նոր քաղաքական ուղերձներ եւ եթե գնահատում ենք Հայաստան Հանրապետության պաշտոնյաների հայտարարությունները, դրանք բնականաբար ուղղված են Հայաստանի նոր դիրքավորմանը կամ Հայաստանի հնարավորությունների վերանայման ու նորովի ներկայացմանը, իսկ միջազգային առումով էլ բնականաբար տեսնում ենք, որ կրկին գլոբալ աշխարհում տեղի ունեցող կամ շարունակվող մի շարք կարևոր իրադարձությունների ազդեցությամբ էլ այստեղ եւս գեներացում է խոսույթ եւ այս օրերին հնչած բոլոր հայտարարությունները, տեսակետները մեծ հաշվով պարունակում են այդ գլոբալ իրավիճակի ազդեցությունը։ Բնականաբար առաջին հերթին, քանի որ հիմնականում եվրոպական առաջնորդներ են, առաջնայինը դա շարունակվող Ռուսաստան-Ուկրաինա պատերազմը եւ իհարկե տարածաշրջանում Իրանի շուրջ լարվածությունը, որը եւս շարունակում է գլոբալ ազդեցություն ունենալ աշխարհի թե խաղաղության եւ թե իհարկե տնտեսական վիճակի վրա եւ բնականաբար ուղիղ իր ազդեցությունը ունենում ինչպես մեր տարածաշրջանի, այնպես էլ Եվրոպայի վրա։ Եվ քանի որ այստեղ եվրոպական ավելի միջավայր էր ձևավորված կամ արևմտյան միջավայր, պարզ է, որ այս բարդ եւ աշխարհակական առում լարված իրավիճակում էլ ուղերձները ավելի շատ միակողմանի պետք է լինեն, ինչը օբյեկտիվ է։ Օրինակ, եթե ենթադրենք տեղի ունենում միջոցառումներ, որոնք կազմակերպում է Ռուսաստանը կամ ԱՊՀ-ի ֆորմատում են կամ ասենք Ռուսաստանի առաջարկած այլ ֆորմատներում են ԵԱՏՄ-ի եւ այլն, այդտեղ էլ բնականաբար հակառակ ուղերձներն են։ Այնպես որ այն ուղերձները, որոնք Հայաստանում հնչեցին, դա բնական է եւ պայմանավորված է, կրկնում եմ, այն ձևաչափերով, որոնց շրջանակում էլ այդ ուղերձները հնչեցին եւ բնական է, որ դրանցում որոշակի առումով պետք է որոշակի ենթատեքստեր լինեն ուղղված թե Ռուսաստանի եւ թե իհարկե Իրանի հետ կապված զարգացումներին։ Պարոն Պետրոսյան, բայց մենք Երևանից տեսնում ենք Ռուսաստանից ամենատարբեր մակարդակներում հայտարարություններ, օրինակ Մարգարիտա Սիմոնյանը այնտեղ ակնարկում էր, որ Հայաստանը շատ անշնորհակալ վարք է դրսևորում եւ մենք շուտով կհասկանանք, թե ինչպես ենք վարվելու Հայաստանի եւ Հայաստանում ապրող մեր քաղաքացիների հետ, ինչպես ենք նրանց իրավունքները պաշտպանելու, նախ ընդհանուր առմամբ ինչպես կարձագանքեք նման հայտարարությանը, որովհետեւ շատ նման էր Ուկրաինայի հետ են պարբերաբար զուգահեռներ տանում Հայաստանը եւ Ուկրաինան համեմատության մեջ դնում եւ այդ հայտարարություններն էր նման, բայց Հայաստանը եւ Ուկրաինան տարբեր իրողություններ են, դա էլ հասկանանք եւ այսօր արդեն Մեդվեդևն էր արձագանքել Զելենսկիի այցին, կարծես թե ամենախնդրահարույցը Վլադիմիր Զելենսկիի այցն է եղել, ինչպես հասկանալ այս հայտարարությունները եւ տողատակում եղած սպառնալիքները, սրանք պարզապես սպառնալիքներ են, թե ինչ որ իմաստով նաեւ որոշակի վտանգ կարող է լինել։ Այն, որ Ռուսաստանին առնվազն հաճույք չէր պատճառելու Երևանում տեղի ունեցած իրադարձությունը, դա բնական եւ կանխատեսելի էր եւ ինչպես ներկայում աշխարհում ընթացող տարբեր խնդիրների հակամարտությունների կարևորագույն բաղադրիչներից մեկը քարոզչականն է, քանի որ նշեցի, որ Երևանում մեծ հաշվով նաեւ քաղաքական առումով, այս միջոցառումների քաղաքական ուղերձներն էլ
եւ այդ բաղադրիչն էլ ներկայում ընթացող աշխարհակական դիմակայության պայմաններում ինչ որ մի հարթություն է, ինչպես քաղաքականի զուգահեռ նաև քարոզչական եւ բնական է, որ քանի որ նման պայմաններում է աշխարհում ստեղծված բարդագույն իրավիճակի պայմաններում է այս իրադարձությունը բնականաբար քարոզչական մակարդակում են մենք տեսնելու ենք նման անդրադարձներ եւ Մարգարիտա Սիմոնյանի անդրադարձել բնականաբար այդ հարթությունը, որովհետեւ նույն առումով ես չեմ կարող տեսեք կա դիմակայություն եւ դա շատ նորմալ է, դրա համար նշեցի, որ մեծ հաշվով Ռուսաստանի համար առնվազն եթե չասենք մտահոգիչ գոնե տհաճ է այն ինչ որ այստեղ տեղի ունենում, բայց միևնույն ժամանակ Ռուսաստանի ազդեցության գործիքներն էլ սահմանափակ են եւ մենք տեսնում ենք, որ այս քաղաքական ուղերձներին զուգահեռ շարունակվող քարոզչական ուղերձներին պատասխանել Ռուսաստանը իր հնարավորություններով է արձագանքում։ Իսկ իր հնարավորություններից մեկը բնականաբար տարբեր քարոզչական հարթակներում նման բլոգերների տեսքով լրատվականների միջոցով եւ օրինակ Մարգարիտա Սիմոնյանի պես անձանց տեսքով անդրադարձնելն իհարկե որոշակի առումով մտահոգություն է առաջացնում Մեդվեդևի գրառումը, բայց սա էլ նորություն չէ, օրինակ ականատես ենք եղել մշտապես, երբ որ Մեդվեդևը եւս իր սոցիալական հարթակներում անդրադարձել է Ռուսաստանի համար ոչ այնքան դրական զարգացումներին, հիմնականում էլի գրառումների տեսքով, էլի գրառման հետքերով եւ որպես զարգացում գրառումների մենք այդպես էլ գետնի վրա առարկայական զարգացումների ականատես չենք եղել։ Այնպես որ կրկնում եմ, Ռուսաստանի պատասխանը հենց նման հարթությունում է եւ էլի Մեդվեդևի եւ Մարգարիտա Սիմոնյանի արձագանքները տեղավորում են նույն հարթության մեջ, պարզապես այսպես մասշտաբների տարբերություն կա եւ չեմ բացառում, որ առաջիկայում իհարկե մենք կարող ենք նաեւ արտգործնախարարության մակարդակով որոշակի արձագանքներ լսել, գուցե արտգործնախարարության կամ փոխնախարարներից կամ վարչության պետերից եւ իհարկե արտգործնախարարության մամուլի խոսնակի ավանդական այդպես ճեպազրույցների ընթացքում եւս Զախարովան մի քանի այսպես գեղեցիկ զոներ հնչեցնի Հայաստանի Հանրապետության եւ իշխանությունների հասցեին։ Պարոն Պետրոսյան, եւ կուզենամ խոսենք եւ Թուրքիայից պատվիրակություն կա, ընդ որում փոխ նախագահի մակարդակով եւ Ադրբեջանից, ինչ է սա տալու հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարաբերությունների համատեքստում, ինչ է կարծում այս հանդիպումները, քննարկումները որոշակի դինամիկա կապահովեն թե չէ եւ նաեւ քանի որ շատ է շահարկվում վերջին օրերին քաղաքական նպատակներից ելնելով, օրինակ նույն ուժեղ Հայաստան ուժից հայտարարում են, որ այս հանդիպումները, պանելային քննարկումները ճանապարհ են հարթում, որպեսզի 300,000 ադրբեջանցիները վերադառնան Հայաստան, գիտեք, վերջին շրջանում շատ է այդ թեզը օգտագործվում եւ այդ խոսուրդը, ընդհանուր առմամբ ինչ է կարծում այս հանդիպումները առհասարակ որևէ դինամիկա կարող են հաղորդել թե հայ-ադրբեջանական, թե հայ-թուրքական հարաբերություններին եւ ինչ նպատակ ու միտում ունեն նման խոսույթները, նարատիվները։ Տեսեք, բուն դինամիկա չեմ կարծում, որ կարող են հաղորդել, բայց իրենք մեծ հաշվով ցուցիչ են, պատկերն են այն իրողությունների, որ այսօր կա, ձևավորվել է տարածաշրջանում Հայաստանի եւ Ադրբեջանի, Հայաստանի եւ Թուրքիայի միջև ընթացող գործընթացների համատեքստում։ Ես այսօր շատ հետաքրքիր, այսպես ուշագրավ մի այսպես միջադեպի կամ այսպես տեսարանի ականատես եղա, երբ որ առաջին անգամ սրանից 4 ամիս առաջ Ադրբեջանի սպորտագետներ են եկել եւ մասնակցում են Օրբելի ֆորումին, նրանցից յուրաքանչյուրի անվտանգությունը մի քանի հոգի ուրեմն ԱԱՑ աշխատակից էր ասում, իսկ այսօր նրանք ազատ պտտվում են այս դահլիճներում, այսինքն սա հստակ մթնոլորտի միջավայրի փոփոխության ցուցիչ է։ Նախ առաջինը այս հանդիպումները դառնում են սովորական, երկրորդ նրանց մոտ էլ այդ վախը չկա, հա, երկյուղը չկա, որ կարող է իրենց դեմ ինչ-որ բան լինել։ Այսինքն սա այն ցուցիչն է, որ բարդ, բայց գործընթացները գնում են առաջ։ Այո, քաղաքական առումով կան շատ լուրջ խոչընդոտներ, այդ մասին այսօր էլ նաև կարծում եմ կխոսվի, եւ դրանք էլ էլի խորքային պատճառներ ունեն, հստակ շահեր կան, շահերով են պայմանավորված հատկապես Ադրբեջանի, Թուրքիայի, բայց գործ ունենք մի իրողության հետ, որ արդեն իսկ գետնի վրա տեսնում ենք դրա արդյունքները, այսինքն այն որ երկխոսությունը այո ստացվում է, այսինքն եթե քաղաքական մակարդակով
եւ միջավայրի առումով հնարավոր լինի այս խաղաղության ընթացքը շարունակել եւ զարգացնել, կարծում եմ դրա ուղղակի եւ շոշափելի արդյունքները վստահաբար ուրեմն տեսանելի կլինեն եւ այն խնդիրները, որոնք կան, այնուամենայնիվ հաղթահարել են։ Իսկ կողքից քարոզչական տարբեր տեսակետեր դրանք էլ նորմալ են վերաբերում, հաշվի առնելով թե ինչպիսի ժամանակահատվածում ենք գտնվում եւ նախընտրական այս իրավիճակում ցանկացած հնարավորություն բնականաբար ընդդիմությունը գործող իշխանության ընդդիմադիր ուժերը օգտագործել են առաջ մղելով սեփական նարատիվները կոնկրետ 300,000 ադրբեջանցու վերադարձի այդ նարատիվը դա այս պահին իհարկե շատ այսպես ակնհայտ քարոզչական եւ անիրատեսական նարատիվ է գուցե ինքը առաջին հայացքից նաեւ այսպես հասարակության վրա ազդելու տեսանկյունից շատ արդյունավետ միջոց է ներկայացում, բայց կողքից ես նշեցի այլ իրողություն, որը եւս հասարակության շրջանում տեսնում են եւ այնուամենայնիվ կարծում եմ, որ այնուամենայնիվ մարդը Հայաստանի Հանրապետության ընտրողը ինքը իր ընտրությունն անելուց հաստատ մտածելու, կշռադատելու եւ տարբեր իրավիճակներ կշեռքի նժարներին դնելու հնարավորություն ունենալու է։